Բարև ձեզ։ Մեդիակենտրոնի նախաձեռնությամբ պատրաստվող հարցեր սպահանջ հարցազրույցների շարքի հերթական թողարկումն ենք սկսում։ Իմ զրուցակիցը Բաբաջանյան-Շիրինյան ժողովրդավարների դաշինք քաղաքական ուժի ներկայացուցիչ, ընտրացուցակի երրորդ հորիզոնականը զբաղեցնող պատգամավորության թեկնածու Սեդա Սաֆարյանն է։ Բարև ձեզ, Տիկին Սաֆարյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Դուք հայտնի եք որպես փաստաբան և հիմա փաստորեն հայտ եք ներկայացրել քաղաքականությամբ զբաղվելու։ Ինչու՞։ Որովհետև վերջի երևի 20 տարիները և մի քիչ ավելի շատ Հայաստանում ստեղծված իրավիճակը և դատաիրավական և դրա մեջ ներառում նաև օրենսդրական լուրջ խախտումները և լուրջ հակասությունները, որոնք դարձան նաև շահարկումների առարկա, և իմ մոտ ստեղծվեց մի վիճակ, երբ որ արդեն իմ համար անտանելի էր մտնել դատարան, մտնել նախաքննական մարմնի մոտ և պահանջել, որ իրենք արդարության պահանջներով համակարգերում մարդկանց գործերը լսելու կարողությունը և մարդկանց գործերը անելու կարողությունը բերեն արդարի դաշտ։ Ասենք նույն նախաքննական մարմիններում և առաջ և հիմա եղել է մի տեսակ անպատժելության մթնոլորտ, այսինքն որ գործերը իրենց հետաքրքրել են, այդ գործերը շատ հրատապորեն լուծել են, որ գործերը քաղաքացիների այն գործերը, որոնք իրենց չեն հետաքրքրել, դրանք միշտ հետին պլան են մղվել և ավարտվել են ոչ օբյեկտիվ եզրահանգումներով։ Իսկ վերջին մի քանի տարիներին, երբ որ դա ինչ եք անելու, որ դա ես ասեմ ինչ եմ անելու, ես գտնում եմ, որ այդ հարցը երևի թե մեզ ուղղելով նաև մի տեսակ ինձ թվում է, որ ընդունում եք այն իրավիճակը, ինչ այսօր կա, ես գնում եմ, որպեսի այն ինչ-որ ինչի մասին, որ մենք այս հակասությունների մասին պիտի խոսենք և այն ինչ-որ մեզ դուր չի գալիս և այն ինչ-որ խանգարում է ժողովրդին ընկալելու, որ ունենք համակարգեր, որոնք իրենց պահանջները բավարարելու են, այդ համակարգերը ուղղելուն ուղված գործողություններ եմ անելու, ասենք ես գտնում եմ, որ ի սկզբանե 18 թվականի հեղափոխության նպատակը արդարություն վերականգնելն էր, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ նախկին իշխանությունները դրա կամքը չեն ունեցել և հասկանում ենք, որ դատաիրավական բարեփոխումների անհրաժեշտությունը հրատապ է, որովհետև 90-ականների վերջին, երբ որ դատական համակարգ ձևավորվեց, մենք հաստատապես գիտենք, թե ինչպես է ձևավորվել այդ համակարգը, ովքեր են դատավորները նշանակվել, ինչ չափանիշներով են նշանակվել և արդյունքն էլ տեսանք, որ 20 տարի մենք չկարողացանք ակնկալել այն, ինչ որ ուզում էր ժողովուրդը տեսնել։ Այսինքն յուրաքանչյուր մարդ ուզում է իր գործով նախ համոզվել, որ դատարանում այդ գործը քննվելու արդար։ Բայց արդարության մասին խոսել այսօր ծիծաղելի կլինի, որովհետև մարդկանց… Տիկին Սաֆարյան, նախ 2018-ի մասին խոսեցիք, որը չգիտեմ հույս էր տալիս, որ արդարություն, որ փոփոխություններ են լինելու համակարգային, այդ փոփոխությունները ձեր գնահատմամբ չեղան։ Իհարկե չեղան։ Ինչու չեղան։ Ես չեմ կարող ասել, իշխանությունը անզոր էր այդ փոփոխություններն իրականացնելու, թե չցանկացավ փոփոխություններն իրականացնել, անկեղծ ասած երկուսն էլ իմ համար մեկա, չկարողացավ, թե չուզեցավ, վերջում մենք ունեցանք այն պատկերը, ինչ հիմա ունենք, այսօրվա հուսալքությունները… Ամբողջությամբ չունեցանք, մասամբ բավականին ծանր է և մենք ունենք նաև բավականին լավ դատավորներ, բայց այդ դատավորների աշխատանքն էլ չի երևում, մենք նրանցով գովասանքի խոսքեր չենք կարող ասել, որտեղ իրենց կողքը ավելի շատ վատ և անարդար դատական համակարգ ստեղծող մարդիկ են և այդ կարելի ասել իրենց կողքի դատավորների պահվածքից մենք չենք կարում լավ վատից նաև տարանջատել, բայց հո մենք մեր գործերով, ուրիշների գործերով գիտենք, թե մեր դատավորներից ով ունակություն ունի արդարը և անկողմնակալը հասկանալու և դատական ակտերում դրա պատկերը արտացոլվում է և այդ վճիռները օրինական են կոչվում և այդ վճիռները չեն հասնում եվրոպական դատարաններ, այև որ նայեք նաև այդ սոցիալական այդ հետազոտություն, սոցիոլոգական այդ հետազոտությունը կատարեք, դուք կտեսնեք, որ են դատավորները, որոնք ասենք իրենց անխոցելի են համարել և կայացրել են անարդար դատական ակտեր, նրանց գործերը հաստատ եվրոպական դատարաններում լուրջ
իրավունքի խախտումներով արձանագրվել են։ Ես գտնում եմ, որ այս փոփոխություններ չանելը այսօրվա ժողովրդի հոգեվիճակում շատ այսպես մեծ տեղ է զբաղեցրել, մարդիկ շատ հիասթափություն ունեն, եւ այդ հիասթափությունը ընդդրություններում Սաֆրյան, ես շատերն են ասում, որ մեր դատական համակարգը այս 3 տարվա ընթացքում բարեփոխումների արդյունք չտվեցին, որովհետև երկրի առաջին դեմքը, այս պահին վարչապետի պաշտոնակատարը դատարանների պաշարման այդ ակցիան իրականացրեց։ Դուք դա ո՞նց եք գնահատում։ Սա ձեր խաղաց ընդհանրապես դատարանների հեղինակազրկման հարցը։ Ես գտնում եմ, որ դա շատ ավելի լուրջ շահարկումների է ենթարկվում, եւ ամբաստանյալների պաշտպանները այս քրեական գործով Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների շատ հաճախ էին այդ մասին ասում, որտեւ երևի ուրիշ ասելիք չունեին, ասենք կարող է դա ճիշտը չէր, բայց դա ես չեմ էլ կարծում, որ որևէ դեր խաղաց, որովհետեւ այսօրվա դատական համակարգը այնքան ամուր կապերով է հին իշխանության հետ կապված եւ այնքան գոտեպնդված վիճակում է, որ Նիկոլ Փաշինյանի այդ քայլն էլ հավատացեք ոչ մի դրական տեղաշարժի հիմք չհանդիսացավ, ով որ լավ դատավոր էր իր գործը ինքը անում, ով որ մտադրված չէր իր գործն անելու, նորից շարունակում է իր գործը չանել, հույս ունենալով, որ իշխանափոխություն կլինի եւ էլի նորից իրենց հին ադատներով կշարունակեն եւ փոփոխություն չի լինի դատական համակարգում։ Իրենց համար մեկա ժողովրդի ինչա մտածում իրենց մասին, իրենց համար մեկա թե ասենք այն հետազոտությունները, որոնք կատարվում են դատական համակարգի նկատմամբ վստահության հետ կապված, եթե ասում են 70-80% վստահություն չկա, իրանք չեն էլ ամաչում դրանից։ Ասում են, տեսնես մեր ժողովուրդը խի է այդպես մտածում։ Որ ասում եք, դատարաններում դատավորների կապերը նախկին իշխանությունների հետ շատ սերտ են, ամուր են։ Ահա հիմա կուզեն, որ դուք փաստեր, չգիտեմ, կոնկրետ օրինակներ նշեք, կան այդպիսի փաստեր։ Վերաքննիչ դատարանի, ասենք, բավականին մեծ թիվ կազմող դատավորներ, սկսած նախագահից, մինչև որոշ դատավորներ, ասենք դա հանրությունն էլ գիտի, անգամ հանրությունը գիտի, որ դատավորն է համակրում Ռոբերտ Քոչարյանին, եւ ինչ կարգի, ասենք, աշխատանքներ կարող։ Խոսքը նախկին իշխանության մասին է, ոչ թե Սերժ Սարգսյանը, այլ Ռոբերտ Քոչարյանը։ Դե Սերժ Սարգսյանը եկավ եւ որոշակի լրացրեց այդ կազմը, բայց ըստ էության դատաիրավական ռեֆորմները Ռոբերտ Քոչարյանի օրոք է իրականացվել, որովհետեւ ամբողջ դատական համակարգը բոլորը հանեցին բոլորին, եւ նոր դատավորների քննություն նշանակվեց, եւ օրեսդրությունն էլ փոխվեց, քրեական, քաղաքացիական, քաղդատ, քրդատ, բոլորը փոխվել են Ռոբերտ Քոչարյանի օրոք, եւ դրանք բոլորը հարմարեցված են ավելի շատ իրեն եւ իր շրջապատ մերձավորներին եւ իր շրջապատի մարդկանց, քան հանրությանը, եւ կյանքը ցույց տվեց, որ սահմանադրական դատան բավականին նորմերի հետ կապված, հակասահմանադրական ճանաչեց, ինչ որ նորմի լրացումներ արեց նորմերում, եւ այլն եւ այլն, այդ արդեն դա էր նշանակում։ Ինչու իշխանությունը չկարողացավ, այսպես ասենք, մաքրել այդ դատական համակարգը, ինչու չկարողացավ բարեփոխել, ինչու չկարողացավ համալրել նոր նախկիններից եւ նաեւ ներկաներից կախում չունեցող քաղաքական դատավորներով։ Իմ կարծիքով իշխանությունը այդ թավիշը փորձեց դատանում էլ տեղավորել, մտածելով, որ ցնցումների չի ենթարկի այդ համակարգը, բայց այդ համակարգը ինքը փորձեց ցնցումների չի ենթարկվել, այդ համակարգը ցնցումը ամբողջ ժողովրդին, եւ ավելի լավ էր իրենք ցնցվեին, քան թե ժողովուրդը ցնցվեր, որովհետեւ այդ համակարգերը ստեղծվել են ժողովրդի համար, որ թե իրենք իրենց համար, ասենք, առոք փառոք ապրելու եւ վայելելու այդ կոչումը, հա, այլ ստեղծվել են ժողովրդի համար, եւ կարծում եմ, որ մի քիչ էլ երևի թե իր ուժերը գերագնահատեց Նիկոլ Փաշինյանը, կարծեց, որ դատանները նոր իրավիճակ հետ կհարմարվեն, բայց դա այդպես չի, ես գտնում եմ, որ մարդը ինչ կա, մնում է, եւ անկախնահանից համակարգերը կփոխվեն, թե չեն փոխվի, ասենք ես չեմ փոխվում։ Ձեր քաղաքական ուժը դատական բարեփոխումների դատարանների դատական համակարգում բարեփոխումներ անելու ինչ քայլերի հաջորդականություն ունի։ Ասենք, որտեղից պետք է սկսել, որոնք են ամենակարևոր օրենքները, որոնք պետք է բարեփոխել, որպեսզի արդյունք ունենանք։ Եթե անկեղծ, ես կարծում եմ, որ կրթական համակարգը առաջի տեղում է։
Այսինքն այն կրթական համակարգը, որ հատկապես առնչվում է իրավաբան համակարգի հետ, խոսքը գնում է, ասենք, իրավաբանական համակարգ, իրավաբանություն ապահովող, իրավաբաններ պատրաստող, իրավագիտության ասպարեզի բարեփոխումներին, որովհետև եթե այսօր անգամ դատավորներին ճանապարհեն, որոշ դատավորների մասին է խոսքը, դե ամբողջ խնդիրը չի դրվում, որովհետև այդ լուստրացիան, որը պիտի արվի, պետք է այնպես արվի, որ որևէ լավ դատավոր չկրի այն տանջանքը և այն ապրումները, որոնք, ասենք, լավ դատավորները կրել են, ասենք, նախկին իշխանության։ Այսինքն, այդ լուստրացիան պիտի արվի։ Կա ձեր անելիքներում դա, հա, ասենք, նախընտրական ծրագրերում։ Վաղը երևի արդեն մեր ծրագրերը հանրությանը հասանելի կլինեն, այո, կա դա, և մեխանիզմները։ Մեխանիզմներն էլ կա, դատավորը ընտրելու այն չափանիշները, որոնք այսօր գործում են, այդ ավանդական կապերը, դրանք բոլորը պետք է բացառվեն։ Դատավորի քննությունը իրականացնելու են այնպիսի մարդիկ, որոնք ունենան իրականում հեղինակություն, անաչառություն և իրենց անցած ճանապարհում չունենան այնպիսի արատավոր ապրելաձև, որը իրենց խանգարի օբյեկտիվ լուծումներ տալու։ Բաները իշխանությունն էլ էր ասում, երբ որ նոր էր եկել իշխանության։ Իշխանությունը ասաց, բայց ոչինչ չարեց։ Իշխանությունը, այսպես ասեմ, լավ էլ չպատկերացնում այս համակարգում ինչ կարգի խոցել խնդիրներ կա։ Իշխանությունը, որպեսի պատկերացներ, դա պետք է արդարադատության նախարար նշանակեր այնպիսի մարդու, ասենք մեր դատավորներից մեկին, հա։ Դուք ո՞վ եք, մեկ այս պաշտոնակատարից արդարադատության նախարար։ Իհարկե գոհ չեմ, ինչի մասին ախոսքը, կարելի ասել ոչինչ չի արվում այդ ոչինչ չարվող նախարարից, ոչինչ չանող նախարարից, ինչպես կարամ գոհ լինեմ, այդ ոչինչ չանող նախարարը նաև շատ ավելի կապեր ունի այն ուժերի հետ, որ այո, քան թե այդ մարդկը, և հետո և բավականին երիտասարդ է, համակարգերը բավականին չի պատկերացնում, համակարգերում ծառացած խնդիրները չի պատկերացնում, այդքան էլ ռիսկ չունի, որ մեկին… Բայց բավականին օրենքներ փոխեցին, որոնք ներկայացնում էին որպես համակարգը բարեփոխող նախաձեռնություն։ Ես կարծում եմ, Հայաստանի պայմաններում Նիկոլ Փաշինյանի առաջ խնդիրը պետք է լիներ ապօրինի հարստացած այդ օրենքի, ապօրինի հարստացման մասին օրենքի, առաջինը դա պիտի ընդունվեր։ Եվ որ այդ օրենքը ընդունվեր և բոլորի ձեռքից… Բայց այլ ընդունվեց։ Ընդունվեց, բայց կիրառման նկատմամբ որևէ հսկողություն չեմ տեսնում։ Մենք անգամ չգիտենք, թե այն գործերը, որոնք թվացյալ հրապարակվում են, այդ գործերով ինչ կարգի քննություն է տարվում, ով է հսկում այդ գործերը։ Արդյոք որևէ մեկին հաշվետվություն տալիս են, թե ինչու են։ Կարող է մենք լծակներ չունենք, կարող է չունենք ռեսուրսներ, որպեսզի այդ կիրառումը ապահովվի։ Ես այդ կարծիքի չեմ, որ մենք չունենք։ Սովորական լավ իրավաբանը մի փոքր էլ կամք ունենա, իր գործը լավ անի։ Գիտեք, մենք շատ ավելի, այսպես ասեմ, ջանք ենք թափում, որ դա ներկայացնենք, որ անհնարին է այսօրվա այդ փոփոխություններ կատարելը։ Ամեն ինչ մարդուց է կախված, մարդու ցանկությունից է կախված։ Ձեր քաղաքական ուժի համար իրավական ոլորտում անհնարին ոչինչ չկա, որ այսօր դիտարկվում է դժվար իրականացնելի։ Ես չեմ կարծում, որ կա։ Կա, չկա։ Իմ համար չկա։ Ուրիշի համար չգիտեմ, բայց իմ համար չկա։ Առաջին համար, երկրորդ համար, ամբողջ քաղաքական զգուսակցության այս վերնախավն է այդպես մտածում։ Որ ամեն բան հնարավոր է իրականացնել, միայն… Գիտեք, ես կուսակցական չեմ, ես որպես անկուսակցական եմ Բաբաջանյան-Շիրինյան դաշինքում, պարոն Շիրինյանը այլ ոլորտի հետ կապված դիրքորշում ունի, որում ես, ասենք, շատ չկամ, ասենք ինքը հանքարդյունաբերություն, դրանց պետականացում և այլը, և այլը, սրանց մասին շատ հիմնավորված տեսակետեր ներկայացնում է, հա։ Ես իմ ոլորտն եմ պատկերացնում, որտեվ 30 տարի ոստիկանությունից միջև Վճռաբեկ դատարան, հա, գործեր այդպես, հետաքննության մարմնից միջև Վճռաբեկ դատարան, գիտեմ ինչ է կատարվել, ասենք 30 տարվա փաստաբանը, ինչքան խոցելի խնդիրներ տեսած կլինի գործերը։ Նկատի ունեմ, երբ որ ուժը գա իշխանության, ոլորտի պատասխանատուն դուք եք լինելու, ձեզանից եք ակնկալելու։ Համարեք, համարեք, այո, այդ պատասխանատվությունը ես կրելու եմ, որովհետև մենք մի քիչ շատ ենք էլի մեր ժողովրդին խափել, ես չեմ ուզում, որ այդպես գնամ ազգային ժողով։ Երբ որ զգամ, որ դա չեմ կարողանալու անել, հա, երբ որ զգամ, որ իրական ազգային ժողովում կա դիմադրություն,
այդ հարցերի հետ կապված, հաստատ եթե անցած է լինեմ, ես իմ մանդատը ցած կդնեմ եւ կգնամ իմ լավ գործի փաստաբան։ Ես սահմանադրական դատարանի մասին եմ ուզում խոսենք, Տիկին Սաֆարյան։ Նիկոլ Փաշինյանը մի առիթով ասաց, որ սահմանադրական դատարանի ճգնաժամը հաղթահարված է։ Դա նրանից առաջ էր, երբ որ սահմանադրական դատարանը կազմը վերափոխվել էր և վճիռները դեռ չէին ընդունվել վերջին շրջանում տարբեր, չգիտեմ, մարտի 1-ի հետ կապված ու էլի մի քանի որոշումներ չէին հրապարակվել։ Ձեր կարծիքով մենք ինչպիսի սահմանադրական դատարան ունենք հիմա։ Էլի այն, որ ասում էիք, նախկինների հետ կապեր ունեն։ Գիտեք, չնայած նորերի ժամանակ ընտրված անդամներ ունի դատարանը։ Կապ չունի, որ նորերի ժամանակ ընտրվել, որոշ մարդկանց ընտրություն նորերի ժամանակ է տեղի ունեցել։ Նրանք նոր չեն, ուղղակի նորերի ժամանակ հներից բերել և համալրել են այդ դատական համակարգը, հա։ Սահմանադրական դատարանը երբեք ժողովրդի վստահությունը չի ունեցել։ Սահմանադրական դատարանը 25 տարի ընտրության արդյունքների նկատմամբ դրսևորել է շատ անբարեխիղճ գնահատական տալու մոտեցում, և կեղծված ընտրությունները, բոլոր այն ընտրությունները, որոնք կեղծված են եղել, երբեք սահմանադրական դատարանը չի ունեցել։ Այսօրվա սահմանադրական դատարանը ավելի վատ վիճակում էր, պարզվեց։ Այսօրվա սահմանադրական դատարանը ոչ միայն չկարողացավ իր անցյալի կապերը խզել և սահմանադրական արդարադատություն իրականացնել, այլ ինչ-որ արվեց Ռոբերտ Քոչյանի գործով, դա ուղղակի դարի ամոթն է, և առիթ կունենաք տարիներ անց այդ դարի ամոթի կապակցությամբ լսելու նաև խելոք մասնագետների կարծիք, որովհետև այսօր Հայաստանում միայն կարծիքներ ասում Ռոբերտ Քոչյանի շատ մոտ կանգնած մարդիկ, իսկ այն մարդիկ, ովքեր գիտակցում են, թե ինչ արել սահմանադրական դատարանը, սահմանադրական դատարանը ոչ միայն նորմնա ոչնչացրել, այլ ժողովրդի հավատը մի վերջի անգամ ոչնչացրել է իր նկատմամբ, և շատ սարսափելի է պատկերացնել, որ այս սահմանադրական դատարանով մենք ընտրության ենք գնում, ասեմ ձեզ, որ այս սահմանադրական դատարանից ես ամենի չհավատում եմ։ Այսինքն ինչ եք հավատում։ Հավատում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է կհնդետի մեր հայացքը, պիտի ուղենք։ Կարող ենք նրանցել ուղենք, նրանցել ուղենք, այնպես չի, որ հավատում եմ նաև կենտրոնական հանձնաժողովին, որը տարիներով։ Իսկ ՍԴ-ից ինչ եք ակնկալում, կամ ինչու եք այդպես ակնկալում եմ։ Ես կանխակալ վերաբերմունք ունեմ, որտեւ արդեն լսում եմ, որ հանձնաժողովների մեծ մասում սուբյեկտիվ եղանակով կազմավորվում է հանձնաժողովներ, և դա ասում են այնպիսի մարդիկ, ովքեր ներսն են։ Չէ, ՍԴ-ի մասով ես նկատում եմ։ Հա, ՍԴ-ի մասով ես մտածում եմ, որ եթե որոշ ուժերի դուր չեկավ ընտրության արդյունքները, կարող են այդ նույն ՍԴ-ի միջոցով այդ արդյունքների նկատմամբ հիմել այնպիսի, այսպես ասեմ, ակտեր կայացնել, այնպիսի որոշումներ ընդունեն, որ այդ ընտրությունները անվավեր ճանաչեն տարաբնույթ հիմքերով։ Եթե նայում ենք, որ Ռոբերտ Քոչյանի և մյուսների մեղադրանքը այդ մեղադրանքի պայմաններում կարողացան նորմի անվավերություն ներկայացնել, և այդ մշուշ չունեցող նորմի, հա, այդ նորմը որևէ մշուշ չունի, 1-5-րդ հոդվածները, երբ որ կարդում ես, այնտեղ անհասկանալի բան չկա, որ Ռոբերտ Քոչյանը չհասկանար, դրա կրողը Ռոբերտ Քոչյանը չհասկանար, որ այդ հոդվածների խախտումը նախատեսված է քրեական օրենսգրքով։ Եթե սահմանադրական դատարանը դրան հասել է, ուրեմն մեր սահմանադրական դատարանը ինչ ուզեք կգրի։ Ես վստահաբար եմ ասում, ասենք, ինչ արշակում Հայաստան Հանրապետությունը ինքնիշխան ժողովրդական երկիր է, Ռոբերտ Քոչյանը ժողովրդավարությունը ոտնահարի և, ասենք, Արյուն սփռի փողոցում հետապնդումների ենթարկի մարդկանց, նրա նկատմամբ ծնվեն բանաձևեր եվրոպական կառույցների կողմից, ասենք ապրիլի 17-ին ծնված բանաձևը հենց Ռոբերտ Քոչյանի մասին։ Բայց հոդվածը չկա, դե հիմա ուրիշ ինչ կարող էին ամեն։ Սա արդեն ըստ փաստաբանների բավարար հիմքա, չկա հոդված, չկա գործ։ Չէ, չկա հոդված, բայց կա հանցագործության դեպք, կա հանցագործության դեպքը։ Չէ, այդպես չի, այդ դուք ասում եք, դե իրենք այլ բան են ասում, ես էլ տուժողների կողմից այլ բան եմ ասում, ասում եմ հակառակը, իսկ եթե կա հանցագործության դեպք և դրան առնչվող մարդիկ, այդ ինչ են կանում, այսինքն այն ինչ որ արել է սահմանադրական դատարանը, և
իրավական փակուղի է մցրել գործը, հա? Ընդհանրեն այդքան բաներ կարող է անել։ Սահմանական դատան դրա համար չի, սահմանական դատան արդարադատության իրականացման մարմիններից մեկն է, սահմանական արդարադատության։ Եվ եթե ուզենար սահմանական դատանը այդ արդարադատությունը իրականացվեր, նորմի մեկնաբանություն կտար։ Տիկին Սաֆարյան, մինչև ընտրությունների ավարտը կամ ընտրություններից հետո նոր նշանակված է հաջորդ դատը Ռոբերտ Քոչյանի գործով, ճիշտ եմ, չէ՞ հասկանում, ճիշտ եմ հիշում։ Դուք կասեք, այս հանգրվանում ինչ կա, շատ հակիրճ, որպեսզի պատկերացնենք ընտրություններից հետո որտեղից է շարունակվելու, եթե շարունակվելու է։ Ինչ, ինչ հա։ Գործի հետ կապված, որ փուլում ենք կանգ առել։ Գիտեք, վերաքնիչ բողոքները պիտի ներկայացվեր, դատախազ պիտի ներկայացներ վերաքնիչ բողոքները։ Դատավորներից մեկը առաջարկեց պաշտպաններին Ռոբերտ Քոչյանի գրավի հետ կապված միջնորդությունը գոնե քննության առարկա դառնար, իրանք չուզեցին, թե միջանկյալ ակտ, քանի որ չեք կարող կայացնել, դրա համար բոլորը պիտի լսվի հունիսի 24-ին, ինչքան հիշում եմ, բայց սա չի խնդիրը, ես գտնում եմ, որ ինչպես առաջացյալ դատանումա տարի ու կես, այսպես նեյնում են արել և սպասել են ինչ-որ վատ բանի և այդ վատ բանը եղել է, այնպես էլ հիմա են ինչ-որ սպասումների մեջ և ինձ տպավորությունը որ իրենք ովքեր են սպասումների մեջ, Տիկին Սաֆարյան, Ռոբերտ Քոչարյանը եւ իր կողքնստած ամբաստանյալները իրենց պաշտպանների հետ սպասումների մեջ են։ Եթե Ռոբերտ Քոչյանը իշխանություն չի, բայց կարողացել այսքանն անել, հույս ունեն, որ Ռոբերտ Քոչյանը կարող է իշխանություն լինի եւ հիմել իսկապես արդարացման դատական ակտ։ Այնուամենայնիվ դուք չեք կարծում, որ Հայաստան Դաշնքի խորհրդարանում հայտնվելուց հետո, եթե նույնիսկ չլինի մեծամասնություն, այլ ուղղակի խորհրդարանական ուժ դառնալուց հետո շատ ավելի դժվար է լինելու գործի հետագա ընթացքը։ Չեմ կարծում, թե մեծ տարբերություն ա լինելու Ռոբերտ Քոչարյանի ազգային ժողովում, այդպես ամեն դեպքում ունենալու է ընտրողների ձայներ, ունենալու է այսպես վերանայված վերաբերմունք, կարելի ասել, նկատմամբ։ Դա ինչ կապ ունի Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների կողմից հանցավոր արարք կատարելու եւ դրա հետ կապված պաճիճ օրենքով սահմանված պաճիճ գործառույթներ իրականացնելու դատանի խնդիրների հետ ինչ կապ ունի։ Մենք ունենք քրեական գործ, որով եթե դուք այդ մեղադրական եզրակացությունը կարդաք Ռոբերտ Քոչարյանի հանձնարարությամբ, դիտությամբ, չգիտեմ ինչ, այսպես 32 էջ գալիս է, ում հետ է համագործակցվել, ում հետ է ինչ արվել, ովքեր են մասնակից դարձրել այդ ամբողջ այդ կազմը, երբ որ ներառված տեսնում եք եւ այդ հանցագործությունը ավարտվում է նրանով, որ քրեական հետապնդում չդադարացնել, այս կարգի կառուցվածք ունեցող դատական ակտը, հա, եթե Հայաստանի դատական համակարգում չունեցավ լուրջ վերանայման հնարավորություն, ես վստահ եմ, որ եվրոպական դատարանում մենք ունենալու ենք հաջողություններ եւ ակնհայտորեն իրավունքի խախտումը։ Պլանավորում եք եվրոպական դատարանը։ Մենք արդեն որոշ գործերով գնացել ենք, որոշ գործեր շարունակում ենք, տուժողներ ունենք, որով շարունակում ենք, մի խումբ տուժողներով արդեն հասցրել ենք, պատրաստ ենք արդեն։ Այդպես կարելի ասել, թե չէ, պայմանավորված հանգամանքով, որ դուք մասնագիտորեն շատ ներգրավված եք այս գործում, ձեր քաղաքական ուժի նախընտրական ծրագրում մարտի 1-ը որպես ներքաղաքական զարգացումների վրա դեր ունեցող գործոն ինչպես է ներկայացված, կա ինչ-որ տեղ, ասենք մարտի 1-ին վերաբերող, մեր նախորդ բոլոր ընտրություններում մարտի 1-ը առանձին կետով նշվում էր նախընտրական ծրագրերում։ Ես չեմ ուզում մարտի 1-ը դառնա շահարկման առարկա։ Բայց այսքան խոսելուց հետո այնքան դժվար է արդեն։ Ինչ կա շահարկելու, մենք ուղղակի գտնում ենք, որ դատաիրավական ռեֆորմներով պիտի լուծել նաև մարտի 1-ի հարցը, մյուս հարցը 2004 թվականին։ Անդրադարձ չունենք։ Մենք անդրադարձ չունենք, բայց հաճախ է, ասենք, եղել, որ Բաբաջանյանը այս կապակցությամբ հայտարարություն արել է, որ մարտի 1-ի գործը առաջին, այսպես, առաջնահերթ տեղերից մեկն է զբաղեցնում մեր նախընտրական խոստումների, ասեմ, թե սպասելիքների մեջ, բայց ես դա այդպես չեմ ուզում նայել, որովհետև մենք շատ-շատ խնդիրներ կա, որոնք էլի առաջնային են, հա, այս պատերազմի պատճառները, ծնող պատերազմի… Այդ պատերազմի պատճառների մասին խոսեցիք, խորհրդարանը քննիչ հանձնաժողով ստեղծելու իրավասություն ունի, և որպես կանոն օրենսդրությունը այնպես է գործում, որ միևնույնն է, եթե ընդդիմությունը քննիչ հանձնաժողով ստեղծի, մեծամասնության դիրքորոշումն է կարևոր լինելու։ Հիմա այնուամենայնիվ ուզում եմ հասկանալ, դուք կարծում եք, կա անհրաժեշտություն պատերազմի 44-րդ պատերազմի հարցով
քննի չանձնաժողով ստեղծելու նախաձեռնության պահը։ Որպեսզի մենք մի տարի, երկու տարի, չորս տարի հետո էլ չհայտնվենք այս վիճակում, մենք պետք է մեր լուրջ սխալները և դրանց մեղավորներին Դուք մարդի մեկի փաստահավաք խմբում էլ կայք, այսինքն ես ասեմ ձեզ, որ դա արդարացրություն ունեցել եք։ Այո, հիմա կա 44-տարյա պատերազմի քննի չանձնաժողով դիմադիր եղել, մենք երկու հոգով զեկույցներ ենք տվել, դա թարգմանվել է եւ եվրոպական կառույցներին է փոխանցվել նաեւ այդ զեկույցները, 5 զեկույց ենք տվել եւ այդ 5 զեկույցները իսկ կոնկրետ սրա հետ կապված նորին 44-ի ես կարծում եմ, որ այո, հանձնաժողով պարտադիր պետք է ստեղծվի մեր դատաիրավական ռեֆորմների բաժինը եւ ընդհանրապես արդարություն եւ արդարությանն առնչվող ոլորտների մեջ եւ հարցերի մեջ ներառվել նաեւ այս խնդիրը։ Այո, կարծում եմ, որովհետև ավելի լավ է մեր հասարակության մեջ շշուկներով եւ այս կամ այնտեղ քննարկվող հարցերը արժանանան պետական մարմինների քննարկմանը եւ եզրահանգումները լինեն օբյեկտիվ եւ շատ փաստարկված, հա։ Ես ոչ էլ ուզում եմ, որ մեր բանակում լուրջ դերակատարում ունեցող մարդիկ, այսպես ասեմ, անվանարկվեն կամ հեղինակազրկվեն առանց հիմնավոր փաստարկների։ Այդ հիմնավոր փաստարկներն են ներկայացնել համար։ Սակայն դուք կարծում եք ապրիլյան հանձնաժողովի գործունեության արդյունքում մենք այդպիսի պատկեր ունեցանք։ Ես ճիշտ ասած դրա պատկերը չտեսա, բայց ինքս այդ պատկերից բավականին տեղեկացված եմ, անկախ նրանից, թե ազգային ժողովի այդ հանձնաժողովի ինչ գնահատական կտա։ Իմ ամուսինը 2016 թվականի ապրիլի 2-ից եղել է Ջաբրայրում եւ ինքը նկարագրել է, թե ինչ էր կատարվում այնտեղ, եւ ես հավատում եմ իմ ամուսնուն, չեմ հավատում ապրիլյան հանձնաժողովին։ Չէ, ապրիլյան հանձնաժողովը կարծիքել չասեց, բայց իր ապրիլյան հանձնաժողովի այն տեսակետը, որ իբր մենք նաեւ բահով չենք կռվել, չգիտեմ ինչով չենք կռվել, մենք վատ վիճակում չենք եղել, այս բնորոշումից դուր չի եկել, որովհետեւ մենք շատ վատ վիճակում ենք եղել եւ կյանքը ցույց տվեց, որ եթե 16 թվին ճիշտ գնահատական տայինք, մենք կիմանայինք, թե այսօր ինչ վիճակում ենք։ Այդ դեպքում Տիկին Սաֆարյան, ինչու ապրիլյան հանձնաժողովը այդ կարգի գնահատական տվեց։ Ես չգիտեմ, ապրիլյան գուցե նպատակը, գուցե կար այսպես խնդիր բանակը հերթական անգամ չվարկաբեկելու։ Ես չեմ կարող ասել, որովհետև այդպես էլ Անդրանիկ Քոչարյան այդ զեկույցը կարծեմ պաշտոնապես չտվեց։ Մասամբ հրապարակեց, գաղտնի հատված կար, որը մասամբի մեջ էլ ես իմ համար արձանագրված անճշտություններ տեսել եմ, որովհետև ամուսինս 20 օր մնացել այդ երեխաների հետ այդ խրամատներում եւ շատ բան է տեսել, ու այնպես որ ես խրամատ այցելած մարդը եւ խրամատում 20 օր մնացած մարդը, դրանք տարբեր մարդիկ են, հա։ Դու կարող ես գնալ հպանցիկ մի լավ բան տեսնել կամ մի վատ բան տեսնել, եւ այդ երկուսն էլ քեզ թույլ չի տալի, որ եզրահանգումներ անես, դու պիտի մի քիչ նստվածքային փաստեր ունենաս, հա։ Ես դա կարեւորում եմ, եւ դրա համար այն, որ լավ չի եղել վիճակը, ես ընդունում եմ։ Տիկին Սաֆարյան, ինչ է նախատեսում անել ձեր ուժը, որպեսզի վիճակը բանակում լավանա։ Բանակում կոնկրետ քայլեր ունեք, որտեղից պետք է սկսել, ինչ պետք է անել։ Բանակում հիմա այնպես չի, որ վիճակը շատ վատ է եղել։ Բանակում ավելի շատ այդ միջին օղակն է, որ իրեն վատ է պահել, հա։ Տեսակ, բանակի գեներալներից մեկը, եթե չեմ սխալվում, Սամվել Բաբայանը ներկայացրեց, թե ինչ վիճակ է եղել բանակում։ Բայց միայն նրա ներկայացնելը չի, ասենք Արցախ մեկնած ցանկացած մարդուց կարող ես ունենալ այդ տպավորությունը, որ ասենք սպայական կազմը մարդուն տանում է մի տեղ, ասում է սպասի, հեսա կգամ ու գնում է ու չի գալի։ Դա նշանակում է, որ ինչ-որ ներքին կազմակերպված ձախողումներ են եղել, եւ այդ ձախողումների վերաբերյալ պետքա բարեխիղճ քննություն տարվի, որովհետեւ եթե մեր բանակը շատ լավ էլ լինի, մեր սպայական կազմը եթե բանակի հետ չգնաց, մենք էլի նորից նույն խնդիրների առաջ ենք կանգնել։ Ես կարծում եմ, որ բանակի բարեփոխումները խիստ էական են, եւ այս երիտասարդներից որտեղից պիտի սկսել եւ ինչպես։ Այս երբ որ ասում ենք պիտի հետաքննություն տարվի, պարզենք ինչա կատարվել, հա, մենք նաեւ դրան զուգահեռ գտնում ենք, չենք այդ հետաքննությունների վրա ժամանակ, ջանքեր,
Ոչ մի հարց չեմ կարողացել պարզել, որտեղ իմ տղան, որտեղ իմ ամուսինը, ինչ է կատարվում, ընդհանրապես ինչ է լինելու, ընդհանրապես ինչպես է կատարվում զորահավաքը, այդ այն ամեն ինչը, որ նկարագրում են, պատասխանատու՞ն էլ է ամեն ինչը, չեմ կարող ասել, այս ամեն ինչի պատասխանատուն, եթե որպես պատասխանատու ենք նայում, գենշտաբը պիտի պատասխանատու լիներ վարչապետի գլխավորությամբ. Բայց եթե միջին օղակներում այսպիսի ձախողումներ կան, իսկ այս ձախողումները, դե տեսեք, նորից ստիպված ենք հետ գնանք, մարդի մեկին ովքեր էին սեփական, չէ, հետ եմ գնում, որովհետև այն խումբը, որը գործել է, գենշտաբը, որը գործել է Արցախում, դրանք բոլորը հատիկ-հատիկ մարտի 1-ի հետ առնչված մարդիկ են եղել, և ես իրենց չեմ հավատում։ Տիկին Սաբարյան, ու կյանքը ցույց տվեց, որ իրենց հավատալ պետք էլ չի։ Լավ, կասեք, ունեք ինչ-որ, չգիտեմ, էլի քայլերի հաջորդականություն գերիների վերադարձի հարցի հետ կապված, կա, օրինակ, ընդդիմությունը ասում է, որ ունի անձնական կապեր ընդդիմության դաշտից որոշ գործիչներ, բայց որպեսզի այդ կապերը գործեն եւ արդյունք տան, պետք է նաեւ պետական ինստիտուտների աջակցություն։ Իշխանությունը ասում են, որ ինստիտուտը կա, բայց անձնական կապերն են պակասում։ Հարցը, ինչպես պետք է կարգավորվի։ Ես ցավում եմ, որ մենք այդ դաշտում մենք այս պատկերն ունենք, որովհետեւ ես չգիտեմ, ամսին որ ստորագրվել է պայմանագիր, նաեւ շատ կարևոր է եղել դրա իրագործումը, հա, այդ պետական մարմինների միջոցով, այն որ մենք մեր ուժերով, նաև կողմնակի ուժերի օժանդակությամբ դա պետք է անենք, և դա, ես չգիտեմ, ընդդիմությունը անձնական ինչ կապեր ունի, և չեմ ուզում դրա մասին խոսել, որովհետև դա մեր հանրապետության ցավոտ կողմն է դա, որովհետև ինչպես 20 տարի շարունակ Արցախը պատճառ բռնելով չթողեցին, որպեսզի ժողովուրդ փողոց դուրս գա և լուծի իր հարցը, այդ թվում անարդար ընտրություններից հետո միշտ շահարկվեց Արցախի հարցը իշխանության մնալու համար, և մենք այս պատկերն ունեցանք, այնպես էլ հիմա էլի նորից կապեր, մենք պետություն ենք, հա, մենք նախ որպես ուժեղ պետություն պիտի կայանանք, և մեր ուժը մեր մեջ պիտի լինի, երբ որ մենք ուժեղ պետություն լինենք, մենք կարող ենք ոչ միայն մենք չունենք այդքան ժամանակ, Տիկին Սաֆարյան, մենք այնտեղ ունենք մարդիկ, ունենք մեր եղբայրներ, հայրեր, զավակներ, ես վստահ չեմ, որ անձնական կապերը կարող են օգնել, եթե անձնական կապերը օգնեին, այսօր անձնական կապերով ինքը արդեն այդ մարդկանց բերած կլիներ, մենք էլ կտեսնենք, որ անձնական կապերը գործում են։ Իշխանության անցնելու համար ցանկացած խոստում իմ համար ընդունելի չի, դա ընդամենը խոստման բնույթ է կրում, և ես կարծում եմ, որ մեր պետությունը, ինքը որպես պետություն, արտաքին գործերի նախարարությունը նաև, Տիկին Սաֆարյան, ձեր դաշինքը հայտնի է որպես արևմտամետ ուղղության քաղաքական ու շատ կարևորում է, հնարավոր է ինչ-որ քայլեր արևմուտքի հետ, ինչ-որ, չգիտեմ, փաստաթղթեր, ինչ-որ նախաձեռնություններ, որոնք կնպաստեն զուտ հայտարարություններից բացի, որովհետև տարբեր երկրներ հայտարարություն արել են, բայց որոնք արդյունք կտան նաև։ Ես կարծում եմ, որ այո, և որովհետև չի կարելի անվերջ նստել և սպասել, թե Ռուսաստանի Դաշնությունը ինչ է պատրաստում մեր համար։ Մենք պետք է բոլոր հարևանների հետ ունենանք լավ հարաբերություն, իսկ լավ հարաբերությունը հարցեր… Որ հարևաններում նկատի ունեք, նաև Ադրբեջան, նաև… Ադրբեջանին ինձ պես հարևանություն չեմ ընդունում, որովհետև այն երկիրը, որը մշտապես մեր հետ
արյան լեզվով է խոսել, հա, այդ երկիրը մեր հետ չի կարա։ Մենք այնքան շատ ցավոտ խնդիրներ ունենք, որ ես չեմ կարծում, թե մեր երկիրը երբևէ Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ կարող է իր հարաբերությունները, ես ինքս եմ այդպես կարծում, չի կարող այդպեսի հարաբերություն ունենալ, թեև հայերը գնում են Թուրքիայում, աշխատում են եւ այլ, բայց այդպեսի կարծիք չունեմ։ Ես գտնում եմ, որ Ֆրանսիան, Ամերիկան եւ որոշ երկրներ, որոնք մեր հետ լավ հարաբերությունների մեջ են եւ այդ հարաբերությունը կարող են ծառայել մեր երկրում, ձեր ասած, նաև մեր դիվանագիտական հարաբերությունները պետք է կարգավորվեն, որովհետև ես այսօր լուրջ դիվանագետ չեմ էլ հիշում, ասենք ամեն լավ մասնագետ իրավաբանության մեջ գիտենք կա, լավ դատավոր գիտենք կա, լավ, չգիտեմ, լավ մասնագետ, լավ լրագրող գիտենք կա, ասենք, բայց լավ դեսպան ունենալը մեր առաջնահերթ խնդիրն է, եւ հետեւաբար արձանագրում եք, ըստ ցեզ մենք չունենք լավ դիվանագետ, բայց ինչպես եք պատկերացնում, որ կգաք իշխանության, գիտեք, մենք ես կոնկրետ մտածում եմ, որ միջև այսօր, միջև ազգային ժողով իմ գնալը, ես այդ ոլորտին այդքան էլ, այսպես ասեմ, չեմ կենտրոնացել, բայց կյանքը ցույց տվեց, որ ավելի շատ սփյուռքն է մեր դեսպանը, քան թե մեր դեսպաններն են մեր դեսպանը, այսինքն սփյուռքը աշխարհին ցույց է տվել, որ մենք որպես ազգ շատ լավ դեմք ունենք, բայց կոնկրետ դեսպաններ չունենք, որոնք աշխատանք տարած լինեն, եւ այս առումով, երբ որ ազգային ժողովում լինենք, արդեն կիմանանք, չէ՞, ում են նշանակել, ովքեր են։ Ես ընդհանրապես, եթե անկեղծ, կադրային քաղաքականությունը ամենաառաջի տեղում եմ դնում բոլոր հարցերում, հա։ Կադրերն են որոշում, հա։ Այո, կադրերն են որոշում ամեն բան, եւ մարդու որակն է որոշում ամեն բան, կադրը իր որակով, հա, եւ եթե մենք լավ կադրեր ունենայինք, մեր վիճակը այսպեսին չէր լինի։ Եվ ոնց հասկացել եմ, եւ հին ուժերը եւ նոր ուժերը շատ կարեւորել են իրենց շրջապատը այդ հարցերում։ Տիկին Սաֆարյան, դա շատ մեծ գայթակղություն է, որը որևէ ուժ չի կարողանում շրջանցել։ Հազիվ թե ձեզ կհաջողվի լիանել։ Ես չգիտեմ, ես ամեն դեպքում, եթե այն ուժերը, որոնք համապատասխան տեղերում ներկայացվելու լինեն, հաստատապես կյանքում ինձ թույլ չեմ տալու մեծամասնության կարծիքն արտահայտել, կամ թեկուզ իմ դաշինքը որոշի, որ այդ մարդը նպատակահարմար է նրա նշանակվել այս կամ այն պաշտոնին, ես հակադրվելու խնդիր ունենամ, հաստատ հակադրվելու եմ եւ ասելու եմ ինչու եմ հակադրվում։ Իհարկե միայնակ շատ հարցեր չեն կարող լուծելով չգիտի, որ դա այդպես է, բայց նաեւ քո գործընկերների հետ կարող ես ոշակի եղանակ ստեղծել։ Եկեք հիշենք, թե կոնկրետ ժառանգությունը 2007 թվականից մինչև 12 թվականը ինչքան հետաքրքիր մշակույթ ներկայացրեց ազգային ժողով, եւ ազգային ժողովում նրանց աշխատանքը շատ նորմալ էր նայվում, եւ շատ իրենք ընդունվեցին ժողովրդի կողմից, թեև հետագա տարիներին այդ սիրուն տնակն էլ քանդվեց եւ այլն եւ այլն, բայց ես ուզում եմ ասել, որ եթե որոշեն 7 հոգով, 10 հոգով աշխատել, էլի որպես ուժ կարող են քաշել եւ տանել ինչ որ։ Տիկին Սաֆարյան, իսկ ըստ ցեզ ով կարող է լինել ձեր գործընկերը խորհրդարանում։ Հիմա այսպես շատ ուժեր հարկ են համարում հաստատապես հայտարարել, որ իշխանության հետ կոալիցիա չի լինելու, իշխանության հետ համագործակցությունը բացառվում է։ Ձեր ուժը հնարավոր համարում է իշխանության հետ համագործակցությունը։ Մենք ոչ հաստատում, ոչ էլ բացառում ենք, եթե ասենք պետք է ուժեղացնել իշխանությանը, ուժեղացնենք, բայց եթե իշխանությունը պետք է ուժեղացնել պետությանը։ Պետությանը, ես երևի սխալ արտահայտվեցի, պետությանը։ Եթե պետք է պետությանն ուժեղացնել, պիտի ուժեղացնես, ոչ չենք գնում խանգարենք, որ եկուցել ասենք, գիտեք, դուք էլ եկաք խանգարեցիք, այ մենք չունենք ընդդիմություն, մեր ընդդիմությունը հարցը չէ։ Բայց խանգարել ինչին, Տիկին Սաֆարյան, օրինակ, այնքան մեծ է իշխանությունից դժգոհությունը, ասենք, ի՞նչ են անում, որ խանգարեն։ Հիմա այդպես կասեմ, իշխանությունը ի՞նչ է անում, որ դուք էլ գնաք։ Անկեղծ ասած, ես իրականում չեմ տեսել, որ շատ կարևոր հարցեր բարձրացվեն եւ այդ ահա, ուրեմն ի՞նչ խանգարելու, եթե արդյունք, եթե գործ չկա։ Դե այս ընտրությունից հետո գուցե իրենք դա սառնեն իրենց հետ պատահածից, գուցե նաեւ ընտրության արդյունքները իրենց
իրենց անցյալը վերապրելու հնարավորություն տան։ Գուցե այն հիասթափությունը, որ ժողովուրդը ապրել է իրենցից, եւ դա կարող է արձանագրվել նաեւ ընտրության թիվը նայելուց, իրենց մտածելու խնդրի առաջ կանգնացնի։ Ես կարծում եմ, որ իշխանության թերացումներում թեև կար նաև օբյեկտիվ նախադրյալներ, պատերազմը եւ ասենք համաճարակը որոշակի կարող էին թուլացնել իշխանության աշխատանքը, բայց ես հակված եմ այլ տեսակետի, որ եթե 2-3 լուրջ խնդիր լուծած լինեին, մենք կհասկանայինք, որ այդ լուրջ խնդիրները սկսվել են եւ դրանց Տիկին Սաֆարյան, դուք նշեցիք համավարակը եւ պատերազմը, բայց չկարծում, որ պատերազմից հետո հատկապես իշխանության այս վարկաբեկման գործընթացը շարունակվեց, ոչ թե վարկաբեկման, այլ հեղինակազրկման գործընթացը շարունակվեց։ Իշխանության այնպիսի քայլեր արվեցին նույն իշխանության կողմից, որ դրանք նպաստեցին հեղինակությունը գործնելու ավելի գործ։ Ասենք, որ քայլներ նրա, որ հեղինակությունը նրան պատերազմի հետ կապված է։ Պատերազմից հետո ես չեմ հիշում։ Ասենք, նույն սահմանների վիճակը շատերի, բայց դուք ինչու եք ասում, սահմանները։ Դուք չեք կարծում, որ իշխանությունը ինչ-որ բան կարող է անել այստեղ։ Չէ, ես կարծում եմ, որ ես որոշակի քննարկումներ լսել եմ, եւ ես կարծում եմ, որ սահմանների վիճակը այդքան էլ հանրային քննարկման առարկա չի։ Սահմանների վիճակը ինչ-որ քայլ կարող է անել, որ չի անում, թե մենք ունենք լուրջ խնդիրներ, եւ այնպես չի, որ այդ քայլերը կարող եք շատ արագ անել։ Կա նաև Արցախի խնդիր, Արցախի կարգավիճակի խնդիր, եւ նաեւ պետք է Սաֆարյան անընդհատ ներողություն, ես պետք է ընդդիմության ներկայացուցիչներին ցիտեմ, որ այսպես մաս-մաս, փուլ-փուլ Հայաստանից տարածքներ են տրվել։ Հայաստանից փուլ-փուլ եւ մաս-մաս տարածքներ տրվել են հին իշխանությունների ժամանակ։ Հայաստանից ես չեմ, ապագան ավելի անհանգստացնող է։ Ես ասեմ, երբ որ 2000-ականների նոյեմբերյանի այդ ոսկե պարից միջև Գետաշեն անցնող ճանապարհը զիջեցին եւ Սարի հետևից ճանապարհ գցեցին, սկզբից մեզ թվաց դա մեր անվտանգության համար արված, բայց հիմա այդ ճանապարհը չի օգտագործվում։ Չէ, դուք ասում եք, ինչու այդ ժամանակ այդպես հետևողական չէիք, որ լուծեիք մեր սահմանների խնդիրը։ Այսօր գիտեք, ես ու դուք կարող ենք մեղադրել բոլոր իշխանություններին սահման չունենալու մեջ, բայց հին ուժերը մեղադրել նոր ուժերին, որ մենք սահման չունենք, դա հին ուժերը չէ։ Ես որպես քաղաքացի հաստատ հին ուժ չեմ, ունեմ մտավախություն, ունեմ անհանգստություն։ Ինչ արվել է մինչև սա, դա չի նշանակում, որ շարունակություն պիտի ունենա։ Իհարկե չի նշանակում։ Ուրեմն, ի՞նչ, դուք ո՞նց եք գնահատում իշխանության գործունեությունը այս պահին։ Դա տապարտված է անգործության, ունի ինչ-որ քայլեր անելու չի անում, թե ուղղակի ոչինչ չի կարող անել։ Չէ, ունի քայլեր անելու, ես կարծում եմ, որ ունի քայլեր անելու, պարզապես, երբ որ ընդհանուր քննարկումներ են լինում, ես նաև այդ ոլորտը պատկերացնող մարդկանց եմ լսում եւ հասկանում եմ, որ խնդիր կա։ Դե ասացի, Արցախի ինքնորոշման խնդիր կա, սահմաներ գծել այսօրվա վիճակում այդքան էլ երևի մեր պետության շահերից չի բխում, այդքան ճիշտ է, որոշակիացնել պետք է, դա պարտադիր է, ոչ թե պետք է, դա պարտադիր է։ Դուք համարում եք, որ ինչ-որ գյուղեր տրվեն Ադրբեջանին այս ամեն ինչի հետևանքով։ Չէ, ես հնարավոր չեմ համարում, ուրիշ խնդիր է, թե մեր նախկին հին հատակագծերը, չէ, մեր նախկին հատակագծերը ինչպիսի վիճակում են, դա շատ կարևոր է։ Մենք պիտի առաջինը դա իմանանք, թե հատակագծերով որտեղ խոցելի խնդիր ունենք։ Ամենացավոտը գիտեք որնա, որ բոլորը, որպեսի չվիրավորվեք, հին եւ նոր ասեմ, բոլորը մեր հետ անկեղծ չեն զրուցել, որ մենք իմանանք մենք որտեղ խնդիր ունենք եւ այդ խնդիրը ո՞նց ենք լուծելու։ Ասենք, հնարավոր է, չէ՞, միտեղ մի գյուղի կեսով իսկապես իրենց սահմանը անցնի, մեկ այլ տեղ էլ մենք ունենանք առավելություն, գուցե գնանք ինչ-որ կոմպրոմիսային տարբերակի եւ լուծենք այդ խնդիրները։ Ինձ թվում է, որ այդ խնդիրները լուծելու համար շատ պրոֆեսիոնալ կոմպրոմիսային տարբերակին այլ ընտրանք չկա, հա, պիտի անպայման այդ կոմպրոմիսային տարբերակը լինի։ Չէ, եթե հատակա, եթե դա նույննա, որ ասենք, նրանք ասենք հնարավոր են համարում, որ կարելի է բանակցել այնպես, որպեսզի այլ տարածքներ չտրվեն, այլ գյուղեր չտրվի ճշնամտ։ Բայց ես ասացի տարածքներ տանք։ Չի, ասում եք կոմպրոմիսային տարբերակներ են հնարավոր։ Բայց իսկ ես դեռ թվում եմ այդ, որ ասում են
կոմպրոմիսային տարբերակներով չեն անելու դա, իհարկե կոմպրոմիսային տարբեր, ավելի վատ տարբերակով են անելու, պարզապես իրենք, քանի որ լրատվամիջոցներ ունեն, դա ներկայացնելու են որպես արդյունք, ամեն դեպքում դա լինելու է, որպես արդյունք են ներկայացնելու, որպես հաջողություն են ներկայացնելու, ամեն դեպքում դա լինելու է, այսինքն մի էլ կասկածեք որ դա լինելու է, որովհետև են ինչ որ ասում են, խափում են, ճիշտ չեն ասում, եթե Ադրբեջանը, այսպես ասեմ, պինդ դրել եւ ասում է ոչ մի ճիշտ չեմ տա, հա, այդ դեպքում լրիվ ուրիշ սխեմա գործելու, դե որ ոչ մի ճիշտ չես տա, մենք էլ մեր այս մասի չենք տա, որտեղ դուք չեք կարող ապրել, եւ ոչ մի իշխանություն չի կարող հակառակ անել, հա, հակառակ լինել Ադրբեջանին, ոչ մի իշխանություն չի հաջողվի դա։ Խթերը Ադրբեջանին հակադրվելը չի, մենք կարող ենք, ոչ ոք չի կարող ասել, թե 4 տարի հետո մենք ինչ ենք անելու, եթե ռուսական զորքը դուրս գա, թե ռուսական զորքը դուրս կգա, թե ռուսական զորքը կմնա, վերջը մեր երկրի սահմանների հարցը, մեր առաջնային թիվ առաջի խնդիրն է, եւ այդ խնդիրը լուծելու համար մեր պետությունը պիտի եւ կամք ունենա, եւ հզորություն ունենա, եւ եթե հզորություն չունենա, մեր հետ խոսելու իհարկե ինչ տարբերակ ասես, մեզ կառաջարկեն, հետեւապես մենք երևի պետք է մեր ռազմարդյունաբերությունից խոսեինք, մեր հզորանալուց խոսեինք, ոչ թե այսպես տարիներով նստենք, հետո ասենք եկեք մեր հետ զրուցենք։ Քանի որ մեր եթերը ժամանակը ավարտվում է, կա որևէ խնդիր, որևէ հարց, որի մասին հատուկ կուզեք խոսել եւ մենք չխոսեցինք։ Չէ, ես պարզապես կուզենայի ասել, որ մեր մոտ նաև լուրջ ընթացակարգային խնդիրներ կա, որոնք պետք է առաջնային գնահատել, ասենք դա իհարկե կդիտեք դատաիրավական ռեֆորմայի շրջանակում, թե դրանից դուրս, ասենք մենք մեր վարչապետներին նամակ ենք գրում, ասում ենք մեր վիճակը այսպեսին է, քաղաքացու մասին է խոսքը, նորից այդ նույն դիմումը ուղարկում այն անձանց, ովքե ումից դժգոհություն են արտահայտում մարդիկ, եւ մեր երկրում այդ խնդիրը երբեք չի լուծվել, այսօր էլ չի լուծվել, դրանից առաջ էլ չի լուծվել, ես կուզենայի որ այդ խնդիրները լուծվեր այնպիսի մարդկանց կողմից, ովքեր այդ խնդրի լուծման հարցում չունենային շահագրգիռ մոտեցում, ունենային անկողմնակալ մոտեցում, այդ ընթացակարգը ընդհանրապես պիտի բացառել, հա, եթե ուղարկվում է վարչապետին, ուրեմն վարչապետը պետք է ինքն ունենա այնպիսի լծակներ, որ ինքը այդ խնդիրը ինքնուրույն քննարկման առարկա դարձնի, անգամ ուզում է ստորադաս մարմնից մի հատ տեղեկանք վերցնի նրա կարծիքն իմանալու համար, բայց նրա կարծիքը որպես անփոփոխ կարծիք ինքը չպետք է դնի իր դիմումի հիմքում եւ քաղաքացուն պատասխանի այնպես, ինչպես իր ստորադասն է պատասխանել։ Մեր մոտ էս միշտ խնդիր ա եղել, հավատացեք, որ մեր ժողովուրդը արդեն հոգնել ա նախագահին նամակ գրելուց, վարչապետին նամակ գրելուց, որտեղ գիտի, որ էլի նորից այդ նույն դիմումը քննարկելու այն մարդը, որի վերաբերյալ ինքը դժգոհություն արտահայտել ա։ Ես կարծում եմ, որ այո, այդ խնդիրները պետք է լուրջ դնել եւ մասայաբար պետք է քննարկվան, առարկա դառնամ, այդ տեսնենք ով ա դիմադրում այդ հարցերի ճիշտ լուծմանը։ Շնորհակալ եմ Տիկին Սաֆարյան, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Բաբաջանյան Շիրինյան ժողովրդավարների դաշինք քաղաքական ուժի ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանն էր։ Հանդիպելու ենք։